Հայաստանից հետո գնաց Ադրբեջան եւ արդեն Ալիևի հետ ստորագրել է ռազմավարական գործընկերության մասին կանոնադրություն, որտեղ ամրագրվեց Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև TRIPP-ի շրջանակներում անխոչընդոտ կապ ապահովելու նորմը։ Սա մենք պետք է առանձին դիտենք, որպես Հայաստանի իշխանությունների տապալում եւ խարան։ Հայ-ամերիկյան հարաբերությունները մենք առանձին պետք է դիտենք եւ ԱՄՆ-ն եղել է Հայաստանի միշտ բարեկամ։ ԱՄՆ-ն աշխարհում Հայաստանից հետո երկրորդ երկիրն է, որ ուղիղ ֆինանսական օգնություն է ուղարկել Արցախ։ ԱՄՆ-ն աշխարհում միակ երկիրն է, որ սանկցիաներ է կիրառել Ադրբեջանի դեմ արցախցիների շրջափակման, մարդու իրավունքների ոտնահարման հետ կապված հայտնի բանաձևը գիտեք, որ Նիկոլ Փաշինյանի ջանքերով Ալիևը հասավ դրա չեղարկմանը։ Այսինքն ԱՄՆ-ն միշտ եղել է Հայաստանին բարեկամ, ինչ որ իմաստով նաև դաշնակից երկիր։ Եվ հայ-ամերիկյան հարաբերությունները փչացրել են միայն Հայաստանի իշխանությունները, որովհետև Հայաստանը այնքան հետ է ընկել եւ այնքան հիմարություններից հետո է հասկացել, որ ԱՄՆ-ի հետ պետք է հարաբերություններ կառուցել, որ էլ ասելու չի։ Արդեն մարդու աչքը վախենում է։ Ինչու պետք է, օրինակ, YouTube-ի մոնետիզացիայով են հիմա ուրախանում իշխանությունները, երբ որ Վրաստանում եւ Ադրբեջանում դա վաղուց կա, բայց Հայաստանում չկար։ Ինչու պետք է այդպես լիներ։ Երբ մենք NVIDIA-ում ունենք հայազգի փոխնախագահ, ում շնորհիվ է նաև Սփյուռքի միջոցով է նաև NVIDIA-ն գալիս Հայաստան։ Դա Փաշինյանի անձնական շնորհքը չէ։ Դա հայ մասնագետների, Հայաստանի տնտեսական հնարավորությունների, ատոմակայանի, էժան հոսանքի եւ նաև տեխնոլոգիական ուղեղների, նաև Սփյուռքի, նաև փոխնախագահ Ռև Լեբարեդյանի շնորհքն է։ Ինչու պետք է հիմա դա տեղի ունեներ եւ չունենար տասնյակ տարիներ առաջ։ Նախկին եւ նաև Նիկոլ Փաշինյանի շնորհիվ է դա այդպես։ Գիտեք, նրանք նման են մարդկանց, որ մտնել են մեր տուն, մեր տունը վերածել են հրի ճարակի։ Հիմա կրակը հանգցնելու համար մեզնից շնորհակալություն են ակնկալում եւ ասում են՝ մեզ ընտրեք։ Որ նորից երևի կրակի մատնեն մեր երկիրը, հետո նորից հանգցնելը դա ներկայացնեն որպես հերոսություն։ Հիմա Նիկոլ Փաշինյանենք դա են անում։ Մեր վրա վաճառում են այն, ինչ նրանք պետք է վաղուց արած լինեին, որովհետև քաղաքագիտության երկրորդ կուրսում, օրինակ, մենք գիտեինք, որ ՀԱՊԿ-ը չի տարածվում Արցախի վրա, որ ՀԱՊԿ-ը ընդհանրապես չի տարածվում հետխորհրդային հանրապետությունների վրա, տարածվում է ՆԱՏՕ-ի վրա, տարածվում է դրանից դուրս։ Երկրորդ կուրսում մենք դա գիտենք, բայց Նիկոլ Փաշինյանը չգիտեր, որ ՀԱՊԿ-ը չի տարածվում Հայաստան-Ադրբեջան սահմանի վրա, Արցախի վրա։ Պետք է զոհեր տայինք, պետք է զրկանքներ կրեինք, Հայաստանը ստորանար, պարտվեր, որ նոր Նիկոլ Փաշինյանը հասկանար ու հիմա Ամերիկայի հետ ինչ-որ պայմանագրեր կնքի ու մտցնի մեր աչքը, ասելով, որ տեսեք, ես ինչ լավ բան եմ անում ինձ ընտրեք։ Դուք ուշացել եք։ Հայաստանը ուշացել է։ Մինչ Վրաստանն ու Ադրբեջանը վաղուց են հասկացել, թե աշխարհը որ ուղղությամբ է գնում, բազմավեկտոր է դառնում, բազմաբևեռ, դուք նոր եք դա հասկանում ծեծ ուտելուց հետո եւ էլի չեք հասկացել։ Ադրբեջանին միակողմանի զիջում եք անխոչընդոտ ճանապարհի պարտավորություն հարյուրամյա, որ հետագայում Ադրբեջանը երբ ուզի, ոնց ուզի դա մեկնաբանի, երբ որ Ամերիկան պահանջի Ադրբեջանին աջակցություն Իրանի հարցում, Ադրբեջանը էլ ասի՝ պետք է ինձ օգնես Սյունիքի հարցում, ԱՄՆ-ն մեզ է նայելու, թե Ադրբեջանին։ Երբ որ Ադրբեջանը ապահովում է Կենտրոնական Ասիայից մինչև Եվրոպա կապ, եւ Հայաստանը այնքան էլ կարևոր չի լինելու, որովհետեւ կա նաև Վրաստան։ Բայց առանց Ադրբեջանի այդ կապը ապահովելն անհնար է լինելու։ Ադրբեջանը միակ երկիրն է, որ բաժանում է Ռուսաստանին Իրանից։ Իսկ Ռուսաստանին Իրանից Հայաստանը միակ երկիրը չէ, որ բաժանում է։ Սա է խնդիրը։ Եվ այդ մեծ առևտրի մեջ զիջել քո միակ խաղաքարտը։ Ես ասացի, ես TRIPP-ի դեմ չեմ խոսացել, TRIPP-ը լավ ծրագիր է, եթե այն ականները, որի մասին խոսել եմ, հանված լինեին։ Եվ Հայաստանի իշխանությունները պետք է բանակցեին դրա համար։ Չեն բանակցել։ Հանուն իշխանություններում վերընտրվելու, միայն իշխանության մասին են նրանք մտածում, դարավոր մեզ լծի տակ են դնում Ադրբեջանի քմահաճույքից, որտեղ ԱՄՆ-ն դառնում է ոչ թե գարանտ մեր անվտանգության, այլ գարանտ Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև անխոչընդոտ կապ։